Բարև ձեզ։ Մինչ այսօր մենք խոսացել ենք տարբեր արժեքների մասին, ուրեմն string-երի մասին, հա, text-ի մասին, թվերի մասին եւ boolean-ի մասին։ Հիմա եկեք շարունակենք այդ boolean-երի մասին խոսալը։ Ուրեմն կոդի մեջ շատ հաճախ մենք ուզենանք արտահայտենք եթե կոնսեպտը։ Օրինակ, պատկերացրեք դուք փորձում եք միտեղ login անեք, հա։ Ենթ կարելի է ընդհանրել, որ այնտեղ հետևը կոդի մեջ ինչ-որ լոգիկա կա գրված, որը համապատում է ձեր գրված, ասենք username-ն ու password-ը, հա, parole-ը, ինչ-որ մի ուրիշ parole-ի հետ, որը ինքն ունի ինչ-որ միտեղ գրանցված, հա, ինչ-որ բազայում։ Եվ եթե նրանք ուրեմն համընկվում են, նա ձեզ թողում է ներս կայքի։ Իսկ եթե ոչ, նա վերադարձ, նա ինչ-որ բան է գրում, հա, որ չէ սխալ username կամ password-ը գրել, խնդրում եմ նորեն գրեք, հա, ինչ որ տես մի բան։ Այսինքն, եթե կոնսեպտը շատ կա, կամ երբ որ դուք խաղում եք ինչ-որ մի վիդեո խաղ, չէ, ու ասենք Մարիոն թռնում է, մենք պետք է հասկանանք, եթե Մարիոն ուրեմն դիպչում է այդ բլոկին, ուրեմն բլոկը պետք է ձայն հանի, եթե չի դիպչում, ապա այդ ձայնը պետք չի հանել։ Այսինքն, ամենտեղ մենք կարող ենք պատկերացնել կոդերի մեջ կարող են այս կոնսեպտները լինել, այս եթե հասկացողությունը։ Ինչպես կարելի արտահայտել եթե հասկացողությունը, ուրեմն կոդի մեջ։ Մենակ։ Եթե գրում ենք այսպես, ուրեմն եթե բառը անգլերեն, դա if-ն է, if։ Դեկե գրենք if։ Եթե։ If-ից հետո բացում ենք ուրեմն փակակիցներ, նրանց մեջ, սա իմիջիայլ if-ը ֆունկցիա չէ, բայց մի քիչ նման է իր ստրուկտուրայով։ Ուրեմն փակագիծների մեջ մեզ պետք է boolean արժեք տալ։ Այո կամ ոչ։ Ու եկեք օրինակ ասենք true, այո։ Դրանից հետո ուրեմն այս սա չենք տեսե, բացում ենք ուրեմն այս խուճուճ փակագիծը եւ փակում ենք խուճուճ փակագիծը։ Սա ստեղծում է block, կոդային block։ Ստեղ մենք կարող ենք ինչ-որ կոդ գրենք։ Alert բարև ձեզ։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ եթե սա արժեքը true է, ապա այդ ժամանակ այս կոդը կաշխատի։ Հիշեք, որ կոդը վերևից ներքև է աշխատում, այսինքն ինքը կփորձի, եթե կոդ գրած լինի ստեղ let x, հա, սկզբից սա կաշխատացնի, հետո եթե սա true է, ապա այս բլոկի մեջինը կաշխատացնի, հետո կաշխատացնի մնացածը։ Եթե սա false լիներ, այսպես, սա սկզբից սա կաշխատացներ, հետո սա կաշխատացներ, բայց կհասկանար, որ օ-օ, false է, կթռներ այս բլոկի վրայով եւ կշարունակվեր, կշարունակեր մնացածը աշխատացնել, օքե։ Ինչու է սա կարեւոր։ Դե եկեք մի հատ օրինակ տամ, որ հասկանաք։ Պատկերացրեք, ուրեմն եկեք prompt-ը օգտագործենք, let no x prompt how are you, ինչպես եք, կամ հա, how are you, հա, x, ուրեմն հետո user-ը մենք կգրենք ինչ-որ մի բան, ասենք թե գրեցինք good, եթե գրեցինք good, մենք պետք է համեմատենք x-ը good է թե չէ, չէ, եթե x-ը լինի good, ապա եկեք գրենք վայ ինչ լավ է, վայ ինչ լավ է, տենց բան, օքեյ, հետո կարող ենք ասենք if x-ը հավասար չի good-ին, այդ ժամանակ կարող ենք ասենք վայ բալա ջան ինչ եղավ, հա, ինչ որ տես մի բան, օքեյ, եկեք աշխատացնենք սա, ուրեմն how are you, եկեք գրենք good, օքեյ, վայ ինչ լավ է, օքեյ, հիմա նույնիսկ աշխատացնենք not good, վայ բալա ջան ինչ եղավ, խնդրեմ։ Այսինքն այս կոնսեպտը եթեի արտահայտվում է այս if բլոկերով, օքեյ։ Հիմա բացի դրանից, որ մենք կարող ենք ուղղակի if ասել, եթե, մենք կարող ենք գրել else։ Else-ը ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, եթե սա չեղավ, հակառակ դեպքում, else-ը նշանակում է հակառակ դեպքում։ Հակառակ դեպքում այս բլոկն եմ ուզում, որ աշխատի։ Էլի
Այս խոճուճ բաները ստեղծված են զուտ, որպեսզի մենք հասկանանք սկիզբը ուրա բլոկի ու վերջը ուրա բլոկի, օքեյ։ Այսինքն if-ի համար, եթե սա true է, կաշխատացվի այն ինչ որ գրված է սրա եւ սրա մեջտեղը, այսինքն այս կոդը։ Հակառակ դեպքում այն կոդը, որ մենք այստեղ կգրենք, alert why, ինչ որ sense մի բան։ Okay, այսինքն, եթե հիմա այս դեպքում ուրեմն սա կբացի պատոհան user ինչ-որ բան կգրի, կմտնի x-ի մեջ, x-ը կստուգենք, եթե x-ը good է, alert կանենք, վայ ինչ լավ է։ Հակառակ դեպքում, այսինքն, երբ որ սա false լինի, հակառակ դեպքում, մենք կմտնենք ստեղ եւ alert կանենք, վայ։ Եկեք փորձենք։ Okay, how are you? Good. Բայց լավ, օքեյ։ Այսինքն, այս առաջին տարբերակը աշխատեց, չէ՞։ Հիմա եկեք մի հատ էլ աշխատացնենք, not good, հա՞։ Այս անգամ վայ գրեց։ Այսինքն, այս երկրորդ տարբերակը, հա՞, աշխատեց։ Օքեյ։ Օքեյ, շատ բարս, հեշտ է։ Իսկ հիմա նայեք, պատկերացրեք, մենք ուզում ենք ստուգենք մի քանի տարբերակ։ Ուզում ենք ստուգենք, եթե x-ը good է, կամ if x-ը եթե very good է, այդ ժամանակ alert ենք անում, վայ ինչ լավ է, ինչ որ տես մի բան, եսիմ, եւ հակառակ դեպքում, այսինքն եթե if s-ը չեղավ, s-ը չեղավ, նոր ուզում ենք ասենք վայ վույ։ Նայեք ինչ կարող ենք մենք անենք։ Կարող ենք ասենք հետեւյալը, else if, հետո else alert why voy։ Ամենայնիկ սա ինչա նշանակում։ Եթե x-ը հավասար է good-ին, այսինքն սա եթե true է, ապա այս առաջին բլոկը կաշխատի ու վերջ, կհասնենք ստեղ ու կշարունակենք, օքեյ։ Եթե սա չեղավ, հակառակ դեպքում եթե սա լինի, այսինքն երբ որ սա չի լինում, ստուգվում է սա։ Եթե սա լինում է, սա կաշխատի, եթե սա չի լինում, նոր հակառակ դեպքում կլինի սա։ Եվ այսպես մենք կարող ենք բավականին մեծ if տտտ, else if տտտ, else if տտտ ու տենց տարբերակներ ստուգենք, միջև հասնենք այդ վերջին տարբերակին, else-ին, որ կասի, օքեյ, ոչ մեկը չբռնեց, թող ես լինի։ Օքեյ, եկեք փորձենք։ Ուրեմն run ենք անում։ Ուրեմն եթե good անենք, կստանանք վայ ինչ լավ է։ Էտեղավ էս առաջին տարբերակը, հա, սա աշխատեց ու բրցանք մենք։ Վերջացավ։ Եթե մենք գրենք very good, ահա, վայ ինչ լավ է։ Այսինքն, էս մեկը չեղավ, անցավ սրան, էս մեկը ստուգեց, էս մեկը եղավ եւ իր ուրեմն բլոկը աշխատացրեց։ Եվ դրա համար մենք տեսանք, վայ ինչ լավ է։ Իսկ եթե մենք գրենք ինչ որ ուղղակի խառը տեքստ, ուրեմն վայ վույ, ինչու վայ, որ այդ խառը տեքստը ոչ good է, ոչ very good է, հակառակ դեպքում նա աշխատացնում է ուրեմն այս վերջին բլոկը։ Այսքան բան։ Հիմա այս boolean արժեքը մենք կամ կարող ենք sense գրենք, կամ կարող ենք sense գրենք, կամ կարող ենք ոնց ասեմ, փոփոխական ստեղծենք, որի մեջ դնում ենք x-ը հավասարը good, եւ այդ z-ին ուրեմն փոխանցենք ստեղ։ Տեսնում եք, որ նույն բանն է ստացվում, հա, այս դեպքում։ Այս դեպքը եւ այս դեպքը նույն բանն է, չէ՞։ Մենք տարբեր ձևեր ենք գրելու։ Ուրեմն հիմա ձեզ հարց կծակի, բա ոնց գրեմ, հա, ճիշտ վարիանտը ո՞րն է։ Այս բանին ուղղակի դենց գրեք, միջև կոդը ձեր աշխատի եւ անի այն ինչ որ դուք ցանկանում եք։ Ինչպես դասավորել կոդը, հա, ինչ փոփոխականներ օգտագործել, ինչ անուններ տալ, ոդեր իրաց դնել եւ այլն, դա ընթացքում կգա։ Այս բանին ուղղակի աշխատեք միջև այն պահը, երբ կոդը կանի այն ինչ որ դուք ուզում եք, միջև ձեր միտքը ուրեմն աշխատում է։ Շատ բարձ, այդքան բան, շուտով կհանդիպենք։